Դիմում չեմ գրել, ամսի 6-ին դատն է, իմ երեխուն չգիտեմ ինչ թվեր է կարդալու, դատա խազ արդեն 10-ին կարդալ։ Սենց ոնց կլնի, պտի մեկը օգնի, մեկը պտի օգնի մեզ, չէ ժողովուրդյան, պտի օգնի։ Բաղ ինձ ընդունեք, մեկն ու մեկը, խնդրում եմ աղաչում եմ, չգիտեմ, որպես մաժ։ Ձրան նկասեք։ Մեղայ ասում, հա, ես ինչ բա։